Ես չեմ կարծում, թե որևէ ընկերություն կարող է Հայաստանի քաղաքացու, գյուղացու կամ կառավարության հետ շանտաժով խոսալ։ Դա շատ վատ գործելակերպ է։ Այսինքն ցանկացած ընկերությունն էլ կարող է ասի, այ հարկեր եք ուզում մեզանից, ուզում եք, որ մենք հարկ վճարենք կամ մեր չվճարած հարկերը վճարենք, ուրեմն մենք, չգիտեմ, գյուղացու նկատմամբ էս կանենք ենք, դա ի՞նչ խոսակցություն ձեր։